չէ, հենց։ 6 տարի է դուք կռիվ եք տալի, 6 տարի է բարձրաձայնում եք։ Սրանից մեկ ամիս առաջ, երբ որ ԱՄՆ փոխնախագահը եկել էր, եկաք եւ կոնկրետ պահանջներ ներկայացրեցիք, հա։ Փաստացի որևէ արդյունք չկա, ով չի աշխատում, ով ինչ չի անում, ինչ ակնկալիքներ ունեք։ Ոչ մեկն էլ չի աշխատում, ոչ մեկն էլ պետք չէ որ աշխատի։ Պարոն Ղուկասյան, ներողություն եմ խնդրում, մի առաջ եկեք էլի։ Առաջ գնամ, լավ։ Պարոն Ղուկասյան, հիմա ձեր ակնկալիքները, որ ոչ մեկ չի աշխատում, օրինակ ԱԱՑ տնօրենի Չէ, պետք է աշխատեն, չէ, ես չեմ հանդիպել։ Հատկապես նոր տնօրենի հետ ես հանդիպում չեմ։ Չեմ ուզում։ Չէ, չունեմ, սպասելիք չունեմ։ Չունեմ, հիմա այդ հանձնաժողովի անդամ էլ եմ եղել, այդ միջգերատեսչականի։ Տեսել եմ, որ ոչ մի բան չկա, մենակ սոցիալական հարցեր է լուծվում, ուրիշ հարց չի լուծվում։ Սա էլ տեղից չի շարժում։ Էս քննիչ հանձնաժողովի անդամ էլ պետք է լինեի։ Անունս հենց այն ի սկզբանե ծնողների բանով որոշված էր, որ ես պետք է լինեի բայց եկավ առաջին նիստը եղավ, ես კი խաբարել չելա, որովհետև նիստ ալնելու։ Արանքում ակուրատնին, սիրուն, գեղեցիկ ձևով ֆուկ արին, որովհետև գիտեին, ես չեմ լռելու, ես խոսալու եմ, ես պահանջելու եմ, ես կային երկու հոգի կային, իրանք էլ երկու նիստ գնացել են, երկու նիստ հետո էլ չեն գնացել ու վերջի հանդիպումը որ ստեղ եղավ, որ Անդրանիկ Քոչարյանը եկավ, մոտեցավ, պատասխանները տվեց, հարց տվեց հենց Անդրանիկ Քոչարյանը, ինչի չեք գալին նիստերին, մեր ծնողներից մեկը պարզ հստակ պատասխանեց, գայինք ինչ անենք, գայինք կապիկությունները ձեր նայենք։ Հիմա 6 տարի փաստացի ծնողները, այդ թվում նաև լրատվամիջոցները, որոնք պարբերաբար ձեր կողքին են եղել, ձեր յուրաքանչյուր խոսքը տեղ են հասցրել, 6 տարի հարցերին լուծում, կոնկրետ պատասխաններ չկա։ Այսօր ինչ ակնկալիք։ Եթե ինչ էլ կա, եթե ինչ էլ այսօրվա դրությամբ, ասենք այդ դավաճան անձանցից մարդիկ կան, որ այսօր կրում են պատիժ, մեկը հենց էլի անմիջական մեր ծնողների էլի ջանք ու եռանդ նայել է, որ այդ մարդը ստանա իր արժանի պատիժը։ Թե չէ, որ այդ դրան հետևից էլ չեթայինք, էդ էլ չէր ելնելու։ Իսկ ինչ մնում է, այս մնացածին տենում ենք, էլի ինչ են արել, ումն են արել։ Այս դավաճանները այսօր, ասենք, այնտեղ դավաճանել են, այսօր եկել են պաշտոններ են զբաղեցնում։ Չէ, ես անուններ ոնց կարամ տամ։ Ես գիտեմ, բայց ես չեմ կարող։ Այտենց բարձրաստիճան սպայական կազմը Արցախի պաշտպանության բանակի։ Ջալալ Հարությունյանը Վարդաշեն։ Ջալալ Հարությունյանը դատվել է այն մի դրվագով։ Մի դրվագով։ Օլուչ ով է դել դատվել։ Ով է, թող մեկն ու մեկին ցույց տան, ով է դատվել։ Ես չեմ իմանում։ Լավ, դուք ի վերջո, պարոն Ղուկասյան, 6 տարի շարունակ ծնողներից շատերը հասկացել են, որ իրենք խաբված են։ Դուք ումից եք փախված եւ Նիկոլ Փաշինյանի իշխանությունից ինչ ակնկալիք։ Ոչ մի ակնկալիք էլ չունեմ, ոչ Նիկոլի իշխանությունից, ոչ էլ ընդդիմությունից չունեմ, որտեղ 6 տարի տեսել եմ, որ ոչ մեկն էլ ոչ մի բան չի անում։ Հիմա հարց, այսքան տարի էլ սպասել ենք այս քննիչ հանձնաժողովի եզրակացությանը։ Մեզի խոստացել են, որ եզրակացություն ելնելու է, մեզ ասելու են, մենք իմանալու ենք այդ ամեն ինչի մեղավորները ովքեր են ու իրանք ստանալու են իրանց պատիժը։ Ինչ եղավ։ 25 թվի սեպտեմբերին աշխատանքը հայտարարեցին ավարտված, էլի ենք սպասում, որ ինքն էլ խոստացավ, ստե ասեց, անպայման մենք զեկույցը կանենք Անդոն։ Արեց, չարեց, հետո իմանում ենք 2 ամիս վրեն անցնում է, հոպ, առանց ոչ մի խաբարի, գնացել է ազգային ժողով, արխիվացվել է, գաղտնիազերծվել է ու վсё, պերս։ Այդ ի՞նչ է նշանակում, ես էդ եմ ուզում հասկանամ, հարգելիներս, այսքան տարի մենք սպասել ենք, որ իմանանք ով էր մեղավորը, մեր երեխեքի, մեր տղեքի զոհվելու մեղավորն է, իմ աղբոր, ես ուրիշինը չեմ խոսում։ Իմ աղբերը որ զոհվել է, այդ բարդակը որ տիրել անտեղ, ում մեղավորությունն ա եղել այդ բարդակը, էդի զինվորը չէր էլի այդ բարդակ շինող, այդ բարդակ շինողը իրանց հրամանատարներն էին։ Այս 6 տարիների ընթացքում դուք այդ հարցի պատասխանը Չէ, չենք ստացել։ Չենք ստացել, ինչ են ասել, այսքան վաղ ինչ են ասել, թող մեկն ու մեկին ասեն, էս ինչը դատվել է, էս ինչ գործողությունները սխալ կառավարելու կամ էս ինչ գործողությունները սխալ մարտավարություն անելու պատճառով, որը բերել ասենք այսքան զոհի, այսքան վիրավորի, այսքան անհետ կորածների հետևանքը դա եղել է։ Մեկը մի հատ գործ են էնել էլի իմ քանի անգամ բազմաթիվ էլ ասում եք անուն, անուն եմ տալի, Առուստամյան Կարեն, անուն եմ տալի։ Անուն էիք ուզում։ Пожалуйста, մինչև այնքան ասեցի, նոր գործը հարուցեցին, մինչև հարուցեցին, Առուստամյան Կարենը փախած արդեն։ Լավ, հիմա ձեր գործողությունները ինչ են լինելու։ 6 տարի շարունակ դուք պարբերաբար բարձրաձայնում եք, այդ մենակ Առուստամյան Կարենով չէ պրծնում է։ Լիքը կան, այս էս վերևից ներքև կան լիքն են։ Թող հիմա քննիչ հանձնաժողովի, բա գործը ո՞րն է ելել։ Ուզում եմ, դուք էլ ինձ ասեք, ես եմ չեմ հասկանում։ Քննիչ հանձնաժողովը ի՞նչն էր քննում։ Պատերազմի հետևանքները։ Այդ թող հետևանքներն ասեն, ինչ եղավ, խի ելավ ու մեղքով եղավ։ Օ ուրիշ ավել բան չենք ուզում։ Հիմա հավի ճուտ չենք տվել, տղեկ ենք տվել, կարգին տղեկ, առուս տղեկ, որ իրանց այդ 18-20 տարեկան հալներով 44 օր իրեք բանակի դեմ կռիվ են տվել, որ այսօր մեզ էլի փորձում են պատերազմով վախեցնել, պատերազմ եք ուզում, մենք այն պատերազմը կկրեինք, եթե տղեքին չդավաճանեին։ Այդ տղեկը, որ այդքան 1500 հոգանոց Ջաբրայելի զորամասի վրա 10,000 հոգի զորք ա եկել, երկու կորպուս, 84 միավոր զրահատեխնիկա, նայեք քանիսն ա խոցվել, ինչքան զոհեր են տվել, այդ տղեկն են կռվել։ Հիմա էլ պատերազմ եք ուզում, պատերազմով ես ահ տալի, ես չեմ ուզում պատերազմ։ Ես այդ պատերազմի տուժածն եմ։ Ես եմ հարազատ կորցետանից երկու հոգի։ Ես չեմ ուզում, բայց չեմ էլ, եթե լինի հարցը ընտրության առաջ կայնելու, ասենք, զենքը ձեռդ պատվով մեռնես, թե եթաս տունդ քո համար նստես, թուրքը գա տանդ մեջ ընտանիքիդ վիզը կդրի։ Չէ, ախպեր, ավել լավ է զենքը ձեռս կմեռնեմ։ Թուրքի դեմ ի՞նչ է, բա էդի չի տանում։ Այսօր ասում եք իշխանություն, չգիտեմ, ինչ սպասեմ սրանցից, որ հեսա 500,000 թուրք գալու է լցվի Հայաստան, այդ սպասեմ, դե հիմա այդ ամեն ինչի ասում եմ, տվեք մեզ դավաճանների անունը, արեք մի հատ մեր բաղջեն խախտնենք, մեր մոլախոտը հանենք, վերացնենք, մեր բաղջեն սարքենք, մաքուր անարատ բաղջա, նոր հետո անցնենք այն մնացած հարցերին։ Հələ մեր մեջի դավաճանները շնից շատ են, գելից քիչ։ Այնտեղ վաղը կռիվել է, էլի կպարտվենք, բա ի՞նչ կանենք, հազար հատ դավաճան կալը մեջներս։